Սահմանված ծառայության գերազանցում ալկոհոլ օգտագործած վիճակում մեքենա վարել։ Սրանք ճանապարհատրանսպորտային պատահարձնող հիմնական պատճառներից են։ Կա եւս մեկը հետիոտնի անզգուշություն։ Անցած 6 ամսվա ընթացքում մեր երկրում հաշվառվել է 2169 ճանապարհատրանսպորտային պատահար, հետևանքը 168 զոհ, 3186 վիրավոր։ Յուրաքանչյուր 4-րդ պատահարը հետիոտնի վրա երթ է։ Կարող ենք արձանագրել, որ հետիոտնի մասնակցությամբ պատահարների մեծ մասը հենց հետիոտների անզգուշության, անուշադրության և ավելորդ ինքնավստահության հետևանք են։ Այլ խոսքով, պատահարի մեղավորը հետիոտն է։ Հարգելի քաղաքացիներ, ընտրում ենք ճանապարհը անցնել հետիոտային անցումներով։ Անցած 6 ամսվա ընթացքում տեղի ունեցած 2169 պատահարից 516-ը վրա երթ է, որից 327-ը տեղի է ունեցել մայրաքաղաքում 189 մարզերում։ Վրա երթի ընթարկվածներից 53-ը մահացել են։ Նման վիճակագրությունից խուսափելու համար անհրաժեշտ է, որ հետիոտները լրջորեն վերաբերվեն իրենց պարտականություններին, երթևեկելի մասահատեն հետիոտնային անցումներով, ղեկավարվեն հետիոտնային լուսացույցի ազդանշաններով, չկարգավորվող հետիոտնային անցումներում երթևեկելի մաս դուրս գան միայն գնահատելով մոտեցող տրանսպորտային միջոցի արագությունն ու իրենց միջև եղած հեռավորությունը և փողոցն անցնեն միայն այն դեպքում, երբ համոզված են, որ անցումն իրենց համար անվտանգ է։ Հետիոտնային անցումներից դուրս երթևեկելի մասը հատող հետիոտները չպետք է խոչընդոտ ստեղծեն երթևեկող տրանսպորտային միջոցների համար։ Սրանք պարզագույն պարտականություններ են, որոնք անտեսողները երբեմն վճարում են կյանքով։ Անցած 6 ամսվա ընթացքում տեղի ունեցած 516 վրա երթից 279-ի դեպքում ճանապարհային երթևեկության կանոնները խախտել են հետիոտները։ Մի կետից մյուսը մի քանի վայրկյան շուտ հասնելու համար չարժե ճանապարհն անցնել չթույլատրվող հատվածներով, վտանգելով ձեր կյանքը, նաև անհարմարություն ստեղծելով երթևեկության մյուս մասնակիցների համար։ Հիշեք, ձեզ տանը սպասում են։Հուլիսի 14-ին ժամը 10:40-ին իրացներով ստացված օպերատիվ տվյալները ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները Շահումյանի 6-րդ փողոցի մի տնից զենք ու զինամթերք պահելու կասկածանքով բերման են ենթարկել 38-ամյա տանտիրոջը։ Բացատրական աշխատանքի արդյունքում տղամարդը տան ննջասենյակից կամովին ներկայացրել է հրազեն, որ ըստ իր հայտարարության պատկանել է հանգուցյալ պապին։ Նյութերի նախապատրաստման ընթացքում նույն տան բակից հայտնաբերվել է նաև կանեփանման 7 բույս։ Նշանակվել են դատաձգաբանական և դատաքիմիական փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հուլիսի 14-ին ժամը 10:40-ին ստացված օպերատիվ տեղեկություններ իրացնելիս ոստիկանության Վարշապատի բաժնի քրեական հետախույզները Էջմիածնի Մամիկոնյան փողոցում բնակվող նախկինում դատապարտված 65-ամյա տղամարդու տանը կից հողամասի զննությամբ հայտնաբերել են մշակում նարկելված կանեփի 241 բույս։ Տանտերը հայտարարել է, որ դրանք ցանելու մշակել է անձնական օգտագործման համար։ Հայտնաբերվածն ուղարկվել է դատաքիմիական փորձաքննության, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 8-ի երեկոյան ոստիկանության Ջերմուկի բաժնի ծառայողներ նիրացնելով ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացած տվյալները Ջերմուկ քաղաքի Շահումյան փողոցից մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին երկու տղամարդու։ Նրանցից Մալիշկա գյուղում բնակվող 45-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվեցին Մարիուխանայի նմանվող զանգվածներ ու նմանատիպ հետքերով կաթուցիչ։ Տղամարդու հայտնածով հայտնաբերվածը թմրանյութ էր։ Նշանակվել են դատաբուսաբանական և դատատոքսիկոքիմիական փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի լույս 14-ի գիշերը Արագածի բաժնի ոստիկանները շրջիկ ծառայության ընթացքում ստուգել են 48-ամյա տղամարդու խոշոր բեռնատարը։ Կամազը բարձված էր մոտ 25 խորանարդ մետր փայտանյութով։ Տավուշի մարզի Գանձաքար գյուղում բնակվող վարորդը բեռի օրինականությունը հավաստող համապատասխան փաստաթղթեր չի ներկայացրել։ Կամազը Ջամշլու գյուղից տեղափոխվել է ոստիկանության Արագածի բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։